Մեր հերթական նախագիծն է, որտեղ իրականացվել է թե էքստերիեր, թե դիզայն նախագիծ։ Այստեղ նախկինում եղել է ավտոտեղ սպասարկման կետ։ Ի սկզբանե քանդել ենք գոյություն ունեցող բոլոր պատերը, իրականացրել ենք վերահատակագծում, վերահատակագծման հիման վրա նոր պատեր ենք շարել, առկա կոնստրուկցիաների ամրացում ենք արել ու ստացել ենք հետևյալ արդյունքը։ Շինությունը կազմված է լինելու երկու ընդհանուր սրահներից, հիմնական խանութ սրահ ու տեխնիկական հատված։ Հիմնական խանութ սրահում ունենալու ենք բար, խանութի հատված ու սրճարանի զոնա։ Այս տեխնիկականն էլ իր հերթին տեխնիկական սենյակ, հաշմանդամի սանհանգույց, տղամարդկանց, կանանց սանհանգույց ու պահեստային մաս։ Սա էլ արդեն օպերատորների մասն է, իրանց հանդերձարանով, խոհանոցային հատվածով, աշխատանքային զոնայով, հանգստի մասով ու բնականաբար իրանց սանհանգույցով։ Ստեղ էլ էլի ըստ նախագծի կոնստրուկցիաների ամրացումը արվել ու նոր ծածկի իրականացում։